Ղարաբաղի կորուստը ուղղակի հետևանք է Պրագայում ստորագրած հայտարարության բովանդակության։ Ուղղակի հետևանք է։ Ուր է Մակրոնը, ուր է Շարլ Միշելը, ով է դրանց տեղը հիմա հիշում, որ իրենք ըստ էության ներկա լինելով որոշակի գոնե քաղաքական պատասխանատվություն կրում են, չէ՞, սրա համար, թե չեն կրում։ Եթե մենք մտածում էինք, թե սենց Ռուսաստանը ի ցմահ սենց իր վրա պատասխանատվություն պիտի վերցներ Ղարաբաղի համար, այդպես միջազգային հարաբերություններում չի լինում։ Եթե Հայաստանը այդ քայլը չաներ, ես չեմ կասկածում, որ 5 տարին կերկարաձգվեր եւս 5 տարով, եւ կլիներ քաղաքական լուծման ինչ-որ մի առաջարկ։ Միգուցե այդ 19 թվի մերժած առաջարկը որոշ չափով փոխելով, չես կարող պատերազմի հետևանքները հաշվի չառնել ընդհանրապես, բայց կդնեինք սեղանը եւ կփորձեին գտնել մի լուծում։